Բարի երեկո։ AMG-ի հեռուստաընկերության եթերում Հայ Շոուն է Հովհաննես Բաբախանյանի հետ։ Կարճատև դադարից հետո ես կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Իսկ այժմ գովազդ մեր եթերում։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Եվ այսպես մեր հյուրն է Ռուսաստանի Դաշնության բնական գիտությունների ակադեմիայի Ամերիկայի գիտական կենտրոնի ղեկավար, իրավագիտության դոկտոր, դատավոր Սուրեն Ղազարյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Ղազարյան։ Լավ, լավ, ամեն բան լավ է։ Շնորհակալ եմ, կուզենամ, որ դուք էլ իմ նման լավ լինեք։ Շատ լավ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ։ Գիտեք, ես ուզում եմ անկեղծ լինել, ձեր ինֆորմացիային տիրապետող մարդիկ հազվադեպ են ընդունում նման հրավերները, մասնակցելու հարցազրույցների, ներկայացնելու և կիսելու իրենց կարծիքները, իրենց միտքը, մտորումները, այսպես ասած, լայն լսարանի հետ։ Ես ուրախ եմ, որ դուք ընդունել եք և եկեք սկսենք այսպիսի մի հարցով։ Ինչ եք կարծում, իրավաբանի մասնագիտությունը դա մասնագիտություն է, թե կոչում։ Այո, դժվար հարց եք տալիս։ Իրավաբանի մասնագիտությունը նաև տվյալ մասնագիտությունը կրող անձին կոչում է շնորում։ Իրավաբանը պիտի իր կոչումով լինի իրավաբան, որովհետև իրավագիտությունը այնպիսի գիտությունը, որ առնչվում է մարդու հասարակության, նրա ինչու չէ հոգևոր աշխարհի հետ նաև, նրա իրավաբանը, ինչպես Չարենցեք ասեր, բժիշկներ են և մարդու հոգեկան աշխարհին առնչվող շատ լավ բուժումներ են կատարում և իրենց գործնեությամբ նման որակավորում են ստացել մեծերի կողմից։ Պարոն Ղազարյան, դեմ չեք լինի, եթե մենք գնանք և սկսենք ենթադրենք ուսանողական շրջանից ձեր։ Սիրով, ես իրավաբանական ֆակուլտետ ընդունվել եմ զորացրվելուց հետո, բանակում ծառայելուց հետո, ընդունվել եմ 78 թվականին, ուսանողական տարիներին Սովետական միության ծաղկում ժամանակաշրջաններ, լավ գեղեցիկ ուսանողական տարիներ եմ ապրել,
Եղել եմ ուսանողական գիտական խորհրդի կազմում։ Շատ լավ։ Գիտական զեկույցներով հանդես եմ եկել Տարտուի համալսարանում։ Եվ այդպես ինձ համար շատ հաճելի է եղել սովորել իմ ուսանողական տարիներին, առավելապես ես իմ օրը անցկացրել եմ Հանրային գրադարանում կամ համալսարանի գրադարանում 7-րդ հարկի։ Շատ լավ, զինվեցի գիտելիքներով և որ տարիքում որոշումը կայացվեց, որ դուք պետք է ընտրեք դատավորի մասնագիտությունը։ Համալսարանը ավարտելուց հետո ինձ նշանակում կատարեցին ներքին գործերի համակարգ, ներքին գործերի համակարգում անցել եմ սպայի գրեթե բոլոր օղակներով, այդ աստիճաններով, և վերջին պաշտոնս ներքին գործերի համակարգում եղել է քննիչ։ 91 թվականին, այսպես ասած, Սովետական Միության վերջին այն դատավորներից եմ, որ ընտրվել եմ դատավոր և եղել եմ Հայաստանում այդ ժամանակ ամենաերիտասարդ դատավորը, 33 տարեկան էի, ես քննիչ էի և ինձ ներկայացրեցին հարթարադատության խորհրդում դատական մարմինների վարչություն, դիմում ներկայացրեցի, անցա բոլոր քննական կուրսերը և Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի Նախագահության կողմից ընտրվեցի դատավոր։ Այո, դատավոր, լարված աշխատանք և աստվածային պատասխանատվություն։ Այո։ Բառս հանկարծ մեր հեռուստադիտողի համար պոմպես չհնչի, ինչու եմ ես այսպես ասում, որովհետև մենք հաճախ ենք աստվածաշնչում հանդիպում, ասում են աստվածն է դատավորը, չէ՞։ Որոշումները կայացնելու մարդուն իր ճիշտ տեղն ու դիրքը ցույց տալու այս մասնագիտությունը լարում է պահանջում, և այդ լարումը ես համոզված եմ, որ ձեր օրինակելի ընտանիքը անպայման կարողացել է ապահովել այն հանգստի և խաղաղության մասը, որպեսզի հաջորդ օրը պարոն Ղազարյանը նորից վերադառնա աշխատանքի, բայց այնուամենայնիվ դժվար է։ Պարոն Ղազարյան, ես ունեմ այսպիսի հարց, օրինակ մենք դերասաններս պետք է կարողանանք թաքցնել մեր տրամադրությունը և եթե նույնիսկ տրագիկ վիճակում ենք, մենք խաղանք մեր կոմեդիան։ Դա մեզ մոտ մի քիչ ավելի հեշտ է ստացվում, որովհետև դա մեր մասնագիտության մի մասն է։ Չէ՞ որ մենք կերպարներ ենք կերտում։ Դատավորը չի խաղում, դատավորն անկեղծ է և դատավորը ունի իր դիրքը։ Այ ինչպես եք դուք կարողանում համադրել դատավորի պարտականությունը որպես օրենքի զինվոր և մարդկային խիղճը, մարդկային այս կապի մասին եմ ուզում խոսենք։ Շատ բարի, Հովհաննես ջան, ուրեմն նախ դատավորը որպես մարդ իհարկե ունի իր և թուլությունները, և դրական կողմերը ունի, և խճի խայթ է զգում, և ունի շփոթվելու իրավունք որպես մարդ, և ունի նա ինչու չէ մի փոքրել սուբյեկտիվ լինելու իրավունք, բայց որպես դատավոր, որպես դատավոր, դատավորը սխալվելու իրավունք չունի։ Ուրեմն դա այն մասնագիտություններից մեկն է, որ մարդու ճակատագիր է լուծում, և եթե դատավորը սխալվի, եթե դատավորը մտածի, որ ոչինչ, ես այս պահին սխալվեմ, հաջորդ ատյանում կուղղեմ, այդ անձը դատավոր չի կարող աշխատել։ Նա ամեն կերպ պիտի աշխատի և պարտավորը, օրենք նա պարտադրում իրեն դատավորի կարգավիճակի մասին օրենքով, ուրեմն պարտադրվում է իրեն, որ ինքը պիտի վարվի բացարձակ օրենքի տառով, իրավագիտակցությամբ, ղեկավարվում է օրենքով, իրավագիտակցությամբ և ներքին համոզմամբ։ Դրանք պարտադիր տարեր են, որը նաև ամրագրված է օրենքով։ Շատ լավ։ Հետևապես հենց օրենքն է դատավորին, այն անձին, ուրը վստահել են արդարադատություն իրականացնի, արդեն տեղավորում են այդ կաղապարի մեջ,
այն անձը, ով պատրաստ է տեղավորվելու եւ այդ կաղապարի մեջ աշխատելու եւ իր հույզերը, իր հոգեբանական վիճակը դատավարության ընթացքում դեն նետելու նաեւ կարող է աշխատել։ Հիանալի պատասխան։ Սկսած եմ, պարոն Ղազարյան, ես ներողություն եմ խնդրում, բայց մենք պետք է ունենանք կարճատև գովազդային դաթար, որից հետո վերադառնանք ստուդիա եւ շարունակենք մեր այս անչափ հետաքրքիր խոսակցությունը։ Մնացեք մեզ հետ։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ։ Գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing Շնորհակալ եմ նման խորը եւ բովանդակալից բացատրական պատասխանի համար։ Սա շատ կարեւոր է։ Գիտեք, ձեր աշխատանքը բնականաբար պահանջում է պահել տարածություն, պահել դիստանցիա, ընդհանրապես կարծում եմ, որ բոլորի հետ։ Ես համոզված եմ, որ դատավորը ինքը չի կիսում իր կարծիքը իր մտերիմների հետ, ընտանիքի անդամների հետ, իր մասնագիտական կարծիքը, պրոֆեսիոնալ այն ինչ վերաբերում է տվյալ գործին, հա։ Դրա համար մենք շատ քիչ գիտենք այդ ամենի մասին։ Այն ինչ որ դուք ասում եք, սա շատ հետաքրքիր լուսաբանում է մեզ համար։ Այն ինչ որ դուք գիտեք, ձեզ թվում է թե բոլորը գիտեն, բայց դա այդպես չէ։ Այնպես որ սա շատ հետաքրքիր է եւ թույլ տվեք եւս մի հարց դրան մոտ։ Պարոն Ղազարյան, ինչ բան է օրենք, ինչ բան է օրենսգիրքը, չէ՞ որ դատավորն այն մարդն է, որ մարդուն բարձրացնում է մինչև օրենք եւ օրենքը դարձնում է մատչելի, բացատրելի, հասկանալի մարդու համար։ Այսինքն դատավորը այն միջնորդն է, իրավաբանը, այսինքն այն միջնորդն է օրենսգրքի, օրենքի եւ մարդու միջև։ Այ ինչ է կատարվում այդ ընթացքում եւ որն է ամենակարևորը օրենքը հարգելու, պահպանելու դեպքում։ Ոնիշ են, անկեղծ ասած, առաջի անգամ են հարցի նման ձևակերպում ինձ տալիս եւ դա խոսում է նրա մասին, որ դուք որպես դերասան, որպես ավելի արտիստիկ եմ ձևակերպում, բայց որովհետեւ ես հերոստատիտողի կողմից եմ ասում։ Բնականաբար, բնականաբար, շատ հաճելի է։ Նախ, առաջի հերթին ինչ է օրենքը։ Մենք ունենք հիմնական օրենք սահմանադրություն։ Ին սահմանադրության մեջ ձևեղված է ժողովրդի կամքը, բարձրացրած
հիմնական օրենքի աստիճանի, որ կարգը այսպես պիտի լինի, վարվեցողության կանոններ, գործնեության կանոններն է սահմանվում։ Ժողովրդավարական պետությունները ունեն իրենց սահմանադրությունները։ Սահմանադրություն, մեկ սահմանադրություն պետք է ունենա երկիրը։ Սահմանադրությունը ապահովում է օրենքների անշեղորեն երաշխավորում և ապահովում է օրենքների անշեղորեն կատարում։ Օրենքը որն է, դա ժողովրդավարական, ժողովրդի կամքը բարձրացրած օրենքի աստիճանի, այն իրավանորմը, որը երկրի բարձագույն օրենսդիր մարմնի կողմից ընդունվում է որպես իրավական ակտ, մտնում է ուժի մեջ և անունը դառնում է օրենք։ Բրավո։ Այսինքն օրենքը դա ժողովրդի կամքն է։ Այո։ Ժողովրդի կամքն է։ Պարոն Ղազարյան, ով է այդ ժողովրդի կամքը օրենքը վերցնում և հանձնում թղթին, ով է ի պաշտոնե, ով է պաշտոնապես պատասխանատու դրա համար և ով դրա իրավունքն ունի։ Ուրեմն յուրաքանչյուր պետությունում սահմանադրության համաձայն օրենսդրական նախաձեռնության իրավունքը որոշում է և տվյալ պետության կառավարությունը և այն պատգամավորները կլինեն նաև կառավարության ենթաճյուղեր, որոնք կարող են ներկայացնել օրենսդրության նախագծեր և նախագիծը անցնում է ազգային ժողովով, հանձնաժողովներով, մասնագիտական ուսումնասիրությանը ենթարկվում, քննարկումներ է կատարվում, հղկվում, տաշվում և ներկայացվում է ազգային ժողովի քննությանը և քվեարկությամբ այդ օրենքը ընդունվում է և որոշակի սահմանված ժամկետ հետո, երկրի նախագահի կողմից ստորագրելուց հետո, այն ստանում է օրինական ուժ։ Գերազանց, իսկ կա սկզբնաղբյուր, որտեղից օգտվում են սովորաբար։ Ուրեմն, գիտեք խնդիրը ինչումն է։ Ուրեմն, մենք հայերս ընդունել ենք ռոմանո-գերմանական իրավունքի ուղղությունը։ Ուրեմն, մեզ հայտնի է իրավունքի ուղություններ ճյուղեր, նաև ռոմեական իրավունքը դա շատ բարձրակարգ դպրոց է եղել։ Ռոմեական իրավունքը և այս տրկատիրական դարաշրջանում այնպիսի իրավահարաբերությունները կարգավորել և օրենսդրորեն արձանագրված կարգավորել է մասնավոր իրավունքը և հանրային իրավունքը տարանջատել է։ Անգլոսաքսական երկրներում հիմնվում են իրենց հիմքը դրված է նախադեպային իրավունքը։ Աֆրիկյան և արաբական երկրներում սովորույթային իրավունքը։ Տեսնում եք, սովորույթային իրավունք, հետո նախադեպային իրավունք, այնուհետև կարգավորված, կարգաբերված, դասակարգված օրենքի իրավանորմերը, ճյուղերը դասակարգված, մենք ունենք արդեն ռոմեական իրավունք, ռոմանո-գերմանական իրավունքի դպրոցը։ Ես ասեմ, եւ նախադեպային իրավունքի դպրոցը եւ ռոմանո-գերմանական իրավունքի դպրոցը, դրանք արդեն թրծված իրավունքի դպրոցներ են, ունեն իրենց եւ դրականը, եւ ինչ որ տեղ նաեւ թերությունները, որը նաեւ զարգացման ընթացքում հղկվում, թերությունները տաշվում եւ հնարավորինս կատարյալ ներկայացվում է եւ ներկայացվում է օրենս դրքերի ձևով, սահմանադրությունների ձևով, որով էլ կարգավորվում է երկրում իրավահարաբերությունները։ Գերազանց, շնորհակալ եմ, նորից պետք է հայտնեմ իմ շնորհակալությունը փայլուն պատասխանի համար։ Գրելը ձեր հոբին է, թույլ կտաք այդպես ասել, որովհետև քիչ առաջ ես հարցրեցի պարոն Ղազարյանին, նա ասաց, որ գրելն իր հոբին է։ Ես որպես բեմի մարդ չեմ գտնում, որ դա նրա հոբին է, որովհետև ես ծանոթ եմ նրա ստեղծագործություններին, ես ընթերցում եմ պարոն Ղազարյանի բանաստեղծություններից մի քանիսը,
ու ընթերցելիս անգամ հասկանում եմ, որ ես լուրջ մտածողի հետ գործ ունեմ։ Բայց եթե դուք ասում եք, որ դա ձեր հոբին է, ես փորձում եմ ընդունել եւ ենթարկվել ձեր կամքին։ Պարոն Ղազարյան, ձեր ստեղծագործական գործունեությունը, թույլ տվեք այսպես ասել, սկսվել է վաղ հասակից, թե մի քիչ ավելի ուշ սկսեցիք անդրադառնալ նաև գեղարվեստական կողմին։ Իմ ստեղծագործական գործունեություն չասեմ, այն ակունքները գալիս են մի քիչ վաղ հասակից, 7-րդ, 8-րդ դասարան, պիոններ կանչում էլ տպագրված փոքրիկ ոտանավորներ ունեմ, քարյակներ եմ ունեցել, բայց հետագայում ավելի շատ եղավ, առավելապես դատավոր աշխատելու տարիներին եղավ, երբ ավելի շատ առնչվում էի արդարադատության լույսն ու ստվերին, որը ինձ խիստ հուզում էր, որի մեջ էի ես և այն, որը ես չէի կարող դատական պրոցեսներին ցույց տալ և չէի կարող այդ վիճակը փաթաթել իմ ընտանիքին, պարտադրել իմ ընտանիքին, ես այդ վիճակից դուրս գալու համար ստեղծագործում էի, արտահայտում էի բանաստեղծությամբ։ Այո, եթե կարելի է, ես կարող եմ խնդրում եմ, եթե կարելի է, կհասկանանք, թե ինչպես է արտահայտվում այդ ընդվզումը։ Արդարություն, ինչ վեհ ես հնչում, ի փառս քեզ են կյանքեր նվիրվում, արյան գետերից ծովեր գոյանում, քեզ համար են գահեր տապալվում, քեզ համար են կամարներ կերտվում, քո պատվին են ասպետներ զովում, քո պատվին են պոեմներ ձոնվում, քո հույսով է անճարը ապրում, ախ արդարություն, դու թանկ ես անչափ, քեզ պիտի սիրեն գուրգուրեն այնչափ, ինչպես մանկանն են սիրում գուրգուրում, ինչպես սիրում է խենց սիրահարը սիրածեյակին, բայց արի ու տես ծվատել են քեզ, լլկել, հոշոտել, ու չեն հագեցել, ու չեն հագենում, քո դրոշի տակ զինվորագրված դավեր են նյութել, դավեր են նյութում, գահերին բազմած անձինք վերամբարշ ճառեր են երկնում, խոսքը չավարտած քեզ դավաճանում, որքան անպաշտպան ու խեղճ ես դարձել և խեղճ կմնաս, քանի դեռ գահին կեղծն է բազմել և իր ոճով է իրեն մկրտել։ Շնորհակալություն անչափ։ Ընդդիրը գիտեք ինչու՞ն է, դատավորը բոլոր դեպքերում կարելի է ասել, ես կասեի, որ սուրբ գործ է անում, բայց պարտադիր մի կողմը դժգոհ է մնում, որովհետև դատավորը վերջապես վեճ քննող և լուծող անձ է, դատարանը այդ մարմինն է, մեկը պիտի դժգոհ լինի, դժգոհն էլ բարձրաձայնում է իր զայրույթը, իր խռովքը, տարբեր ձևերով և հասարակության մեջ, բայց հասկացողը ճիշտ է հասկանում, պարզ է։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենական փոխարինը ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com, մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն, տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California, կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։
Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Հիմա տեսանք, որ դատավորը, որի դեմքին նայելիս, մենք մտածում ենք, որ նա ամենախիստ անձնավորությունն է և առանց էմոցիա ցույց տալու որոշումներ է ընդունում, կարող է վերադառնալ տուն և իր բոլոր ընդվզումները, իր բոլոր չլուծված և փնտրվող պատասխանները արտահայտել այ այսպիսի բանաստեղծությամբ։ Պարոն Վազարյան, ես երբ ընթերցում էի, հետաքրքրվում էի, կարդում էի ձեր մասին, տեսա, որ դուք ունեք շատ հետաքրքիր աշխատություն տրաֆիկինգի վերաբերյալ։ Խնդրում եմ, եթե կարելի է մի քիչ դրա մասին, հա։ Տրաֆիկինգը, ես ասեմ, որ դա հին պատմություն ունի ընդհանրապես։ Դա մարդու առևտուրն է, մարդու վաճառելը։ Ի սկզբանե դա եղել է սեռական շահագործման նպատակով, հատկապես կանանց երեխաներին վաճառել, և հետագայում նաև մեր ուրերում դա դարձավ արդիական։ Արդիական դարձավ մերձավոր արևելքին դեպքերով, արևելյան Ասիայի դա շատ տարածում ունի Հնդկաստանում և այլն, և մարդու ոչ միայն առևտուրը, այլ նաև աշխատանքային տրաֆիկինգն է իր զարմանազան ձևերով տեղ գտել մեր հասարակության։ Հետաքրքիր է։ Այ օրինակ, օրինակով ներկայացնեմ, որ ավելի տպավորիչ լինի։ Մարդը գալիս է և բանա աշխատանքի ընդունում գործատուի մոտ։ Գործատուն իր հետ պայմանավորվում է այսքան գումար։ Եվ աշխատանքը կատարելուց հետո կամ պակաս է տալիս, կամ չի տալիս։ Դա տրաֆիկինգ է, այսինքն մարդու շահագործում։ Ուրեմն տրաֆիկինգի սուբյեկտներ կարծում էին, թե միայն գործատուներն են լինելու մասնավոր անձը և ֆիրմաները, բայց մեր ժամանակում նաև պետությունն է դարձել տրաֆիկինգի սուբյեկտ։ Իհարկե, այդ օրինակը, որ ես հիմա կուզեմ բերել, այդ օրինակով ի շահ մեզ եղավ, որովհետև Արցախյան ազատամարտի ժամանակ Ադրբեջան պետությունը ուկրաինացիներին, լատիշներին հրավիրում էր, օդաչուներին և դիպուկահարներին հրավիրում էր և մեր դեմ կռվելու։ Եվ շատ-շատերին խապում էր և չեր վարձատրում, կիսատ էր փողը տալիս կամ ոչնչացնում էր, որ փողը չտալ։ Եվ այդ դեպքերից հանրահայտ մի դեպքը, երբ ուկրաինացի օդաչուն մի ռազմական օդանավ ադրբեջանական բերեց և դվիրեց Հայաստանի, փառք պատիվ իրեն համարձակ տղայ է։ Այսինքն դրանով տեսնում ենք, որ հենց պետությունն էլ է դառնում տրաֆիկինգի սուբյեկտ։ Բայց հիմա առավել շատ, ասենք, արտերկրում ապրողներին կհետաքրքրի աշխատանքային տրաֆիկինգը և սոցիալական տրաֆիկինգը։ Հետաքրքիր է այն, որ սոցիալական տրաֆիկինգը մենք պայմանականորեն ենք այդ անվանումը դրել, որովհետև տրաֆիկինգի այդ տեսակը առնչվում է հատկապես սոցիալական խոցելի խավի հետ, այն խավի հետ, ով թոշակառու է, ով նպաստառու է։ Այսինքն դրանք այն թույլ խավն է, անձը, որ ի վիճակի չի է աշխատելու, վաստակելու, և այն անձը, ով արդեն իր տարիքի բերումով
անցել է թոշակի։ Այո։ Բայց պետությունը իր աշխատանքային այդ տվյալ անձի աշխատանքային տարիների ընթացքում կարծես թե պայմանագիր է կնքում անձի հետ, որ դու քո աշխատավարձից այսքանը թողնում ես պետության մոտ, պետությունը ինքը դա օգտագործում է, երբ հասնի համապատասխան տարիքը դա թոշակի ձևով կվերադարձնի քեզ։ Կամ եթե լինեն հիվանդություններ, այլ տկար վիճակներ, նպաստի ձևով կվերադարձնի քեզ։ Դրանից հետո պետությունը ինքնուրույն, որովհետև օրենսդիր և գործադիր իշխանության կրողը ինքն է, ինքնուրույն կատարում է օրենքների փոփոխություն և աշխատավարձերի նվազեցումը կատարում, կենսաթոշակի նվազեցումը կատարում, նպաստների նվազեցումը կատարում, թոշակային տարիքի բարձրացումը կատարում։ Շատ լավ։ Պատկերացնում եք տարբեր ճանապարհներով կրճատում է գումարին հասնելու այո, իմ պայմանավորվածությունը, որ ի սկզբանե երբ մարդը մտնում է աշխատանքային հարաբերության մեջ, այդ պահից պետության հետ մտնում է պայմանագրային հարաբերության մեջ, որ իմ աշխատավարձը ես կամ տոկոս պետություն, եթե դու վերցնում ես, ես համաձայն եմ։ Բայց երբ ես հասնեմ, ասենք 55 տարեկան, 60 տարեկանին, դու թոշակի տեսքով ինձ վերադարձնում ես։ Երբ այդ տվյալ անձը հասնում է ասենք 55-ին կամ 58-ին, պետությունը օրենքափոխում ասում է, բանը թոշակային տարիքը ես դարձնում եմ 63, դարձնում եմ 65, այդ այն պայմանավորվածությունը խախտվում է, այդ մարդը տվյալ անձը իր լեգիտիմ ակնկալիքը ունի, որ այս տարիքում նա արդեն պիտի այս կան թոշակ ստանա և գնա վայելի իր կյանքը։ Բայց պետությունը, չնայած իրեն հրճակում է սոցիալական պետություն, այդ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջի հոդվածը, ինչ է հրճակում, ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն։ Տեսեք, ստեղ մենք եկեք վերլուծենք, ինքնիշխան, դա բնականը ամենաբարձր և առաջնային խնդիրն է, որ պետությունը ինքնիշխան պետք է լինի և որով է այլ պետությունից կախված չլինի և կամակատարը չլինի։ Ժողովրդավարական, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ավասիկ մենք տեսանք մեր Հայաստանում, որ իրականում ժողովրդը կանգնեց և իր իշխանության տերը դարձավ։ Եվ Թավշյա հեղափոխությամբ և դեկտեմբերի 9-ին ընտրությունների ժամանակ։ Սոցիալական, այսինքն երրորդ կարևորագույն հանգամանքը սոցիալականն է, որ պիտի քու քաղաքացիների, քու ազգաբնակչության սոցիալական վիճակը ամեն կերպ դու պիտի բարելավես և ապահովես։ Այն ինչը, որ արդեն լցված է այս բաժակը, այս բաժակը մնացած պակաս մասը ինքդ պիտի լցնես։ Եվ ոչ թե այս բաժակի լցված մասը կեսը դատարկես, բաժանես մյուսներին։ Շատ։ Դա կոմունիստական Լենինյան սկզբունքներ, երբ որ բոլոր հարուստներին իջեցրին և հավասարեցրեցին ռաբիտներին, աղկատներին։ Այդպես Երուսաղեմ բարկար, Ուրավնիլովկա։ Դա, այո, դա սխալ է, դրա համար պետությունը համահավասարեցում։ Այո, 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 իրեն հրճակում է սոցիալական պետությունը, այդ նշանակում է պիտի պարտադիր ամեն բան անի և իր մնացած խութերը ծածկելու համար անձի, քաղաքացու, իր հպատակի, սոցիալական վիճակին չպտի խփի և չշոշափի դա։ Ես մի գաղտնիք բացեմ, պարոն Ղազարյանի այս աշխատությունը ներկայացվել է, թարգմանաբար ներկայացվել է Նորթրիջի համալսարան և այն ընդունվել է և ընթացքի մեջ է, աստված առաջ։ Պարոն Ղազարյան, ես ներկայացվել եմ ընդրում, այո, դա գաղտնիք է, ես եվս մեկ անգամ խնդրեմ կարճ դադար։ Եվ
If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florist and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florist and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ը դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Շնորհակալություն, պարոն Ղազարյան, անչափ օգտակար ինֆորմացիայի համար։ Սա ճանապարհ է մարդուն սովորեցնելու, հիշեցնելու իր իրավունքը, ասելու նրան, որ դու կարող ես պահանջատեր լինել։ Այո։ Եվ ամուր կանգնել քո իրավունքների պաշտպանման դիրքին։ Շնորհակալություն անչափ։ Պարոն Ղազարյան, ես ուզում եմ մի քիչ ավելի թեթև անձնական հարցով ամփոփենք մեր այսօրվա զրույցը։ Ինչ բան է ձեզ համար ընտանիքը և ինչու եմ հարցնում, որովհետև ես վստահ եմ, որ մասնագիտական ամրությունը, ուժը և խրոխտությունը անպայման ձևավորում է ձեր մարդկային տեսակը նաև, այսինքն հնարավոր չէ, որ դուք տանը չլինեք առաջինը, ձեր խոսքը չլինի առաջինը, սա ես բացառում եմ, գուցե ես սխալ եմ, բայց ես ուզում եմ հեռուստադիտողի կողմից հարցնել, թե ինչ բան է ձեզ համար ընտանիքը։ Շնորհակալություն, այդ դեպ ասեմ, որ դուք չեք սխալում, ես իմ էությամբ ավանդապահ, հայրի իշխանության իրական տեր ու կրող և նման ձևով մենք կարող ենք հայոց օջախը և հայոց տունը պահել, պահպանել, որպիսի կարողանանք մեր պետությունն էլ ամուր և կայուն պահել։ Երբ ընտանիքը կայուն է լինում, ընտանիքում հարաբերությունները, երբ ամեն բան իր տեղում է, տվյալ ազգը, տվյալ ազգի նաև պետությունը, որեմ առաջ ընթաց ունի, զարգացում ունի դեպի դրականը, դեպի լավը, դեպի հզորացումը, դեպի ուժեղացումը։ Ընտանիքը այն սուրբ վայրն է, իրականում սուրբ վայրն է, որտեղ դու առնչվում ես առաստված։ Ընտանիքը դա ծնողներն են, հայրը, մայրը, մեծ հայրը, մեծ մայրը, այդ ամբողջը դա են բջիջնա, են մարդկային, են խումբնա, որոնք կեզ պահում են կուտեսակի մեջ, որոնք կեզ նաև ներկայացնում են հանրությանը, երբ ընտանիքում ամեն բան խաղաղադու կատարյալ ներկայանում ես հանրությանը և կու աշխատանքներն ես նորմալ կատարում, կու մտորումներն է խաղաղ
եւ ընդվզումներ չկա դեպի բացասականը։ Հայոց ընտանիքը միշտ կայուն է եղել, երբ իրականում ամեն բան եղել է իր տեղում եւ դերակատարներն են իրենց տեղում եղել եւ չի խառնվել որևէ բան։ Մեծը իր տեղը ունի, երեխան իր տեղը ունի եւ տանթագուհին կինը, մայրը իր տեղը ունի։ Իհարկե բնականաբար տանտերը եւ թագավորը, նահապետը իր տեղը ունի։ Ժամանակները շատ են խաթարում, բայց այդ նշխարները, որոնք կան, դրանք կորցնելու մենք իրավունքը չունենք։ Այդ նշխարներն են, որ համ ու հոտ են տալիս եւ պահպանում են մեր նաեւ էթնոտեսակը։ Գեցեք։ Շնորհակալություն անչափ, շնորհակալություն մեզ ունկնդրելու համար, հարգելի հեռուստադիտող, այսօր մեր հյուրն էր դատավոր Սուրեն Ղազարյանը։